իմ սիրելի բաժանորդներ, ողջույն, ողջույն։ Բոլորս էլ գիտենք, որ մոտենում է ամսի 6, որ մեծ շուկով, ինչու՞ չէ, նաև մեծ հաճույքով մեր հայ քրիստոնյա ժողովուրդը նշում է Քրիստոսի ծնունդն ու վերածնունդը։ Եվ տարբեր մարդիկ տարբեր տիպով սեղան են գցում, սեղան են պատրաստում, ուտելիքներ են պատրաստում, ով ինչպես պատրաստում է։ Սուրբ ծնունդի ժամանակ կոնկրետ ես պատրաստում եմ յուրահատուկ փլավ, ձուկ և կանաչեղեն, ինչպես նաև չրեղեն, ուրիշ ոչ մի ավել բան։ Հիմա որոշեցի իմ փլավի պատրաստման տարբերակով կիսվեմ ձեզ հետ, ճիշտ ադեռուն ենք ժամանակ, խնդրում եմ չասեք, թե ես պատրաստում եմ և թողեմ, որ օգտագործեմ Սուրբ ծնունդին, ոչ, կոնկրետ մեր տանը իմ բալիկը բրինձը շատ-շատ ա սիրում, այնպես որ կոպիտ ասած, եթե ամեն օր էլ պատրաստեմ, ամեն օր կուտի։ Պատրաստելու եմ և հիմա, և ամսի 6-ի համար, ամսի 5-ի երեկոյան պիտի պատրաստած ունենամ։ Ուրեմն, փլավը պատրաստելու համար անհրաժեշտ է լինելու սովորական բրինձ, որ ես արդեն մաքրել եմ, բայց դեռ չեմ լվացել, չրերի տեսականից ես օգտագործելու եմ երկու տեսակ ծիրանաչիր, սալորաչիր, անհրաժեշտ է լինելու լավաշ և չարաս, հիմնականում ընկույս, չամիչ, մի երկու հատիկ էլ տխիլը ինձ թվում է չի էլ խանգարի։ Հիմա մինչ ձեր հետ զրուցում էի, գազօջախին ջուրս արդեն եռում է, իհարկե աղաջուրը։ Հիմա արդեն գործողությունները կատարենք գազօջախի մոտ։ Հիմա արդեն տեղափոխվել եմ գազօջախի մոտ, մի տապակը ստակացրել եմ լավաշի համար, մյուսում արդեն ջուրս եռում էր, ես ավելացրեցի բրինձը, եթե նկատում եք, ջուրը մի քիչ շատ է, այդպես էլ պիտի լինի, որպեսզի արդյունքում մեր բրնձի հատիկները առանձնանան և լավ եփվեն։ Հիմա ջրի մեջ լցրել եմ աղ, բերան արդեն կփակեմ և կթողեմ եփվի։ Հիմա անցնում ենք մեր հաջորդիվ գործողություններին։ Մի կողմում տակացրել եմ յուղ, իմ տնական հալեցրած յուղն է, կավելացնեմ իմ չարազի տեսականին, այսպես ասած, և թողելու եմ բովվի, որ ինքը բովվի։ Իսկ մյուս կողմում տապակս արդեն լավ տակացել է, հիմա կավելացնեմ շատ քիչ բուսայուղ, այնպես կանեմ, որ ինքը տարածվի, և տապակելու եմ մեր լավաշները։ Լավաշը կտրտել եմ փոքր չափսերի, որպիսի մեր փլավի հետ համեղա ստացվում, այսպես ասաց, այսենց թողան, որ ինքը տապակվի։ Մյուս կողմում էլ արդեն, եթե նկատում եք, իմ չարազեղենն է յուղի մեջ տապակվում, մի 3 րոպեի կարգի իրան պիտի տապակեմ, բայց այսպես ասաց ուժեղ կրակով չպետք է տապակենք, ինքը որ մարման տիրագործողությունը այսպես ասաց կատարվի։ Եթե դուք շատ քաղցր փլավ սիրող եք, այս մասային կոնկրետ յուղի մեջ կարող էիք ավելացնել, պեսոք կլինի, շաքարի փոշի կլինի, չգիտեմ, ինչ էլ ցանկանաք, հաստատ կարող եք ավելացնել։ Ես տվյալ դեպքում չեմ ավելացնում։ Հիմա նորից փորձում եմ մանրակրկիտորեն կիսվեմ, բացատրեմ, ցույց տամ, որպիսի պարզ լինի, հասկանալի, կցանկանան
նամանավան ծնակների համար ասել եմ ու նորից կասեմ, որ ամեն ինչը պարզ ու հասկանալի լինի, տապակ եմ իմ չարազեղենային մասը, եթե նկատում եք ինքը արդեն կամաց-կամաց սկսում է տապակվելը, արդեն գրեթը մի 3 րոպե և ավել, որ ինքը տապակվում է, ես արդեն հասկանում եմ, որ տապակվելու գործողությունը ոնցորդ է ավարտվեց, հիմա կավելացնեմ իմ չրերի տեսականին, այ եսպես, երևի թե բավականա, ինձանից բաղադրատոմ շչուզեք, քանի որ եթե նկատում եք, ես ամեն ինչը պատրաստում եմ աչկաչափով, շատ քիչ դեպքերում եմ բաղադրատոմ նշում, այ ինչպես ենք հասկանում, որ տապակվեց, էսա չամիչները մոտիկից ցույց տամ, որ նկատեք, տեսնեք, թե ոնց ենք հասկանում, որ տապակվեց, չամիչները սկսում են ուղջել, ինչը վկայում է, որ արդեն մեր չարազեղենային մասան տապակվելա, այս մյուս կողմում էլ արդեն լավաշներն են, այսպես ասած, տապակվում, չորանում, անհրաժեշտ է, որ ինքը չորանա, քանի որ դնելու ենք մեր փլավի տակը, այսպես ասած, տապակելու ժամանակ կրակը բավականին մալման դեմանում, որ ինքը համ տապակվի, համ չորանա, չգիտեմ, փորձում եմ բացատրել, ասել, կիսվել ամեն մի մալունքով, որ առաջի պատրաստելու ծանքամ, ամեն ինչ ճիշտ տեղը տեղին ստացվի ձեր մոտ, հիմա արդեն իմ ես չարազեղենային մասան էլ պատրաստվեց, սպասեմ բրինձը եփվի և արդեն նորից կշարունակենք, այլ լավաշներն էլ արդեն կամաց աստիճանաբար չորանում են և տապակվում, հիմա արդեն անցել է ուղիղ 10 րոպե, նայենք տեսնենք բրինձը եփվել է թե ոչ, այս շատ ջրում եփելու ժամանակ ասել եմ էլի կասեմ, ինքը այսպես հատ-հատել ոնց լցնում ենք այնպես էլ մնում է, չի կպնում, չի փսորվում, բայց ոնց հասկանում եմ երևի թե դեռ չի եփել, թողեմ մի քիչ էլ եփի, քամեմ և արդեն մատուցման ձևով միանամ ձեզ, որոշակի ժամանակ անց բրինձն արդեն եփվել է, ես քամել եմ, լավաշներն էսպես ափսեի կողքով դասավորել եմ, սրանք էլ իմ չարազեղենային մասսան է, որ տապակեցի, հիմա արդեն անցնենք մեր բրինձի բուն մատուցմանը, իրան այնպես ենք մատուցելու, որ լավաշները այսպես գեղեցիկ ափսեի կողքով դուրս մնան, և լավաշներն էլ այսպես, և արդեն ավելացնելու ենք մեր չարազեղենային համեղ մասը, բայց ոնց հասկացա, իմ մոտ մի քիչ շատ է ստացվել, այսա արդեն կթողեմ, որ սուրբ ծնունդի ժամանակ պատրաստեմ,
արդեն համարյա թե կունենամ, քանի որ իմ մոտ չափաբաժինը փաստորեն մեծ ստացվեց։ Այսպես։ Ստացա էսպիսի գեղեցիկ տեսքով փլավ։ Վերջ, սիրելիներս, փլավս արդեն պատրաստ է։ Վերջնական տեսքն էսպիսին է, ինքը շատ համեղ է ստացվում, շատ ամեն ինչը տեղը տեղին, այնպես որ եթե պատրաստել եք կհամաձայնեք, եթե ոչ, ապա պատրաստեք իմ տարբերակով, հաստատ համեղ ընտիր փլավ կստանաք։ Նորից եմ ասում, կոնկրետ բաղադրատոմ չունեմ, քանի որ ամեն ինչն ընտրել եմ աչքաչափով։ Եթե հավանեցիք, լայքեք, բաժանորդագրվեք եւ ճիշտ է, ժամանակից մի քիչ շուտ, բայց քանի որ եթե ես ձեզ ներկայացնում եմ մեր Քրիստոսի ծնվել ու վերածնունդի տոնի եփման կապակցությամբ փլավը, վերջում սահմանափակ եմ այսպես. Քրիստոս ծնվեց եւ հայտնեցավ մեզ եւ ձեզ մեծ ավետիս։